Բարև, բարի գալուստ իմ նոր վիդեո։ Այսօր մենք նկարում ենք իմ գյուղը վիդեո ու ժողովուրդս այսօր նու գիշերը շատ լավ անցավ, вообще չեմ զարթնել, որ հանգիստ քնել եմ։ Ամեն վիդեոում, ամեն սերիայում գոնե զարթնում եմ մի հատ հավայի ձենից։ Լավ, էդի հեչ, короче, դնում ենք լայքերը, բաժանորդագրվում ենք ալիքին։ Այս մենք բերեք էթանք մեր ագռոդները հավաքենք։ Այս գյուղապետին տանելու եմ երբ ձորից գլորեմ, արա այս վեշերը իշքան պահեմ մոտս, արա այս եղավ երկու աշխատավարձ ինքը ինձ չի տվել, երկու աշխատավարձի օր ինքը ինձ вообще աշխատավարձ չի տվել, ժողովուրդ։ Էդի ուղղակի ուժս ա։ Ինձի, այն որ երկու անգամ պետք է աշխատավարձ տար, երկու անգամն է չի տվել, այսինքն երկուստակ իզուբրուտ։ Եթե էդի գոնե այսօր տա, այնքան լավ կլինի, ժողովուրդ, շատ լավ կլինի։ Որովհետև որոշել եմ մի բան անեմ, հա, մի հատ գործ կա, դե էդի դնենք, կամ մեզի բան առնենք, այդ երկու պայմանների մեջ եմ էլի սենց տատանվում, էդում գալիս, որ անեմ։ Բայց չեմ ուզում ձեզ ասեմ, որ անակնկալ լինի, որ մյուս սերիային կամ այն մյուս սերիային մտնենք, տենենք, որ էդ եղել է արդեն։ Դրա համար չեմ ուզում ասեմ, որ դուք շատ-շատ լայքեր հավաքեք ու շատ-շատ դիտումներ։ Ու անպայման կոմենտներում պլյուս դրեք, եթե ձեր դուրը գալիս է գյուղի վիդեոները։ Չնայած եթե դուրն չգար, ոնց էիք այդքան լայքեր ու դիտումներ հավաքում, բայց դե։ Բայց բերեք եթե կխոսեք էդները։ Պարոններ, գյուղացիներ, ոնց եք։ Բարև, նորմալ։ Գյուղապետ, ես չես ուզում ինձի փող տաս։ Բա ոնց չեմ ուզում, այ ախպեր, հարստացել ենք, էլի։ Է, ի՞նչ ա նշանակում հարստացել եմ։ Դե, քաղաքից լիքը փող են ուղարկել, պարտքերս տվել են։ Ա, մնում ա դու էլ իմ պարտքերը տաս, որ ինձի պարտք ես, էլի։ Այ ախպեր, գնա սունդուկը լիքն ա, վերցրա։ Լուրջ ես ասում։ Հա, հա, կարաս ապրանքներդ դնես էն մյուս սունդուկի մեջ։ Գյուղապետ, հիմա լուրջ ես խոսում դու։ Արա լավ, լուրջ չեմ խոսում, ուրեմն չեմ տալիս։ Չէ, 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 կատակ եմ անում։ Հավատում եմ, որ չեմ անում։ Որ ժողովուրդը ձեզ արա փողեր տալի։ Հա, գյուղապետ ջան, դե ագառուտներս հավաքեմ, հետո կգնամ վերցնեմ։ Համ էլ չգիտեմ ինչ ա եղել, ինձի կպատմես, չէ՞։ Նու երևի հա։ Այս գյուղապետը ասում է հարստացել եմ, բան։ Կռկոդիլորը։ Էսի աշկիս առաջվա նման էլի հարուստ ա դառել։ Если что, ժողովուրդ, գյուղապետը առաջ եղել է շատ հարուստ։ Իրա պապի գանձերի շնորհիվ։ Если что, իրա պապը բանը, թագավոր ա եղել։ Ճիշտ ա, չեմ հիշում ինչ թագավոր, բայց կարևորը այսօր փողերներս տալու ա, դե զեց արա։ Էս է բիզնեսներից էի խոսում, ինչ բիզնես պետք ա դնեմ, էն ա փողերս տալիս ա։ Տանենք կդնենք էն մեր լավ տեղը, որ ոչ մեկ չգիտի։ Ու սիրուն սաղ կստացվի։ Այս էլ ենք ցանում։ Է, հենց էսի քաղենք։ Այս սենց։ Է, հենց։ Էսի սենց։ Օպա։ Էլ չմնաց, չէ, ագառուտ։ Всё, գյուղապետ, էդ համ տանից վեշերն է վերցնեմ, տանեմ, դնեմ տունդ ու всё։ Էդ համ տենասի ոնց ա եղել, որ հարստացել ես, էլի։ Սի մեզի ձեռ ա տալիս, որ գյուղապետը հարստացել է։ Էն որ վերջի կարգով ձեռ ա տալիս։ Ինքը որ հարստանում ա, մենք ուրախանում ենք, որ մենք ուրախանում ենք, շատ լավ ա ստացվում։ Գնանք, լա լա լա, արա բերեք մատիգաս, էթանք նոր, առաջ լավ կանի մատիգաս գցենք, հետո նոր կեթանք։ Չեմ ուզում մատիգաս թողեմ մոտս։ Լա լա լա, այս փողերը կարանք գցենք ստե։ Բայց չէի ուզում է փողերս դնեի։ Լավ, բերեք էս փողերս։ Մի հատ այսենց անենք, նայեք։ Դե, սաղ դզենք փչենք էլի։ Նայեք, ստե դնենք։ Էս։ Էս իստե, էս էլ այստե։ Բերեք կերկեն էլ գցենք իրա տեղը ու վсё, եթանք։ Եթանք։ Վերցնենք ու անցնենք։ Արի մի վայրկյան, ուզում եմ որ ստուգեմ, տենեմ էդի փակվել էր։ Հա, փաստորեն գյուղապետը չթողեց։ Բայց շատ էլ լավ ա, որ չթողեց։ Թե չէ սարքելու էին տուն-տունիկ։ Օրո, էսի տունը ձևափոխել է էս կռիսը։ Արա, էս ինչքան փող կա ստե։ Հələ մի վայրկյան, էսի գցենք ստե, ժողովուրդ։ Արա, էդ փղին որտե՞ց էդքան փող եղե։ Կակազում եմ դաժե էդքան փո։ Արա, լավ է, ժողովուրդ։ Էդ ինչքան փող կար բա։ Տեղ, վсё, եղավ մոտս։ Արա։ Դզից, արա, ինչքան փող կա։ Հələ սրա սունդուկը։ Լավ է։ Գորշ ունենք։ Տանեմ էս փողերը դնեմ տունս ու գամ ջոգենք էդի։ Էս կռկոդիլին նայել է։ Էդ ինչքան են իրան պարտք եղել, որ էդքան փողը հանե էդքանից։ Արա, էսի լրիվ փիղ ա։ Լը մի վայրկյան։ Արա, հարի մի ուղեղիցս դուրս չի գալիս, արա, ոնց կարա մարդ էդքան փող ունենա։ Սպասի, սիրունս, դե դասավորենք։ Հենց։ Սենց։ Դե որ շատ երևա էլի, դու քիչ երևալ բենզի պետք չի, չի ձեռ տալիս։ Փակվավ, չէ՞։ Հա։ Արա, էս ինչ։ Էշ, մի հատ։ Արա։ Թուրս վերցնեմ չէ, լավ։ Կդրտի, ասում եմ։ Արա, գյուղապետ, բան չասի, գյուղապետ, քեզի որ դուզ էդքան պարտք ա, բաներ, որ բերել տվել են, դու էդքան ունեցել ես։ Դե, ժամանակին որ պապիս փողերը որ կտակել էր ինձ, ես էդ փողերը մի քանի հոգու պարտքով տվեցի։ Ու էդ ինչքան փող ա եղե՞լ։ Դե, դրա կեսի, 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 կեսի կեսն են ինձ հետ տվել օր։ Փաստորեն էդքան փողը կեսի, կեսի, կեսի կեսն ա։ Չէ, կեսի, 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 կեսի կեսն ա։ Ստակով կարաս ասես դու իրանց ինչքան ես տվել։ 343 000 ստակ։ Գյուղապետ, էսա ուշքս կեթա։ Լուրջ եմ ասում։ Էդքան, էդի ամբողջ ժառանգությունը ես տվել։ Էդքան, հրա ամբողջ ժառանգությունն ա տվել։ Չէ, ամբողջ ժառանգությունը չեմ տվել։ Բա ամբողջ ժառանգությունը քանի ստակի զուբրդ ա։ Դե, մի Ինչքան։ Դե մի 600 000 ստակ էլի։ Արա, լավ է, էս սունդուկի մեջինը որ տեսա, ուշքս էսա կեթա, բա որ էդի տենամ ինչ կլինի հետս։ Գյուղապետ, բա ինձի ձևերը կասես։ Արա, ինչի ձևեր ասեմ, ասում եմ պապս ա տտակ է։ Տտակ է չի, կտակ էլ։ Ամի ինչ կարևոր ա, մի տառ էս կողմ, մի տառ էն կողմ։ Արա, գյուղացիներ, լսում եք, չէ՞։ Սրա պապը լիքը փողեր ա կտակե։ Արա, ոչինչ, որ սրա չի, ես ստեղ գյուղապետն եմ։ Ա, լավ։ Լավ ա, չասիր պույ-պույ մկնիկն ես։ Էլ մյուս անգամ էդ թեման չբացես, էլի ախպեր ա կա, չեմ ուզում հիշեմ։ Լավ, լավ, մի հիշի։ Գնամ բժշկին է ասեմ, որ էսի հարստացել է, դե որովհետև, չէ, բժշկին չէ, Վալոդին, խառնվել եմ իրար, որովհետև ես ու Վալոդն ենք սրա վրա բոցվում, եթե մի հատ է բոցվենք, կարող է հանի գյուղից Վալոդին, որովհետև ինձ չի կա։ Վալոդ ջան, բարև ախպերս, ո՞նց ես։ Լավ եմ, Սագ ջան, դու ո՞նց ես, ախպերս։ Լավ եմ, իմացել ես, չեն գյուղապետը հարստացել է։ Լուրջ ես ասում։ Հա, լուրջ եմ ասում։ Էդի ինձ լիքը փող ա պարտք, հələ չտվեց, տես ինչ եմ անում։ Ինչքան փող ա պարտք։ 3 ստակ իզումրուդ։ 3 ստոկ։ Իսկ գիտես ինչ ասեց։ Ինչ։ Ախպեր ասեց, իրա պապի կտակած թագավոր ա, չէ՞ եղել պապը, կտակել ա իրան 600 000 ստակ իզումրուդ, 600 000։ Արա, էս ինչ ես ասում, էս աուշկս կեթ ա։ Հայ ախպեր, իմն էլ տենց եղավ, ասում ա 600 000 կտակել ա, ու 340 քանի հազար, հա, ոնց որ տենց ասեց, պարտքով մեկին ա տվել, ու այդ մարդը այդ 340 000 իզումրուդի կեսի, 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 կեսը հետ ա տվել։ Պատկերացրիր։ Էդի ինչքան իզումրուդ անեմ։ Դե մի 10 ստակ էլի, երևի։ Հա, в общем, չգիտեմ, ասում եմ էլ կայֆաված չլնես վրեն, կարող ա միամիտ հանի աքսորի։ Դե ինձի չի կարա, ինձի գիտես էլի։ Այ տղա, ինձ չի կարա, ասես թարշ շափալախ կտամ կգնի, հողերը կգուրգուրի։ Ինչքանի։ Ուզում եմ ասեմ, պոլի կփռվի էլի։ Լավն ա կատակդ։ Արա ժողովուրդ, էսի, արա, էդ ինչքան փող ունի էդ կռկաջիլը։ 600 000 ստակ իզումրուդ ինձ տան, հաշվեք երկուսս կողի անտառը գոյություն չունի։ Կարճ ժողովուրդ, դնում ենք լայքերը, բաժանորդագրվում ենք ալիքին, իսկ մենք կհանդիպենք գյուղապետի փողերը ծխելու ժամանակ։